Նախաքննական մարմինը դեռ չի շտապում գլխավոր դատախազությանը տրամադրել Գորիսում մայիսի 2-ին տեղի ունեցած ցեսկրտուքի գործի նյութերը, թեև գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը դեռ անցած 5 շաբթի էր խոստացել պահանջել գործը, տեսնելու արդյոք ճիշտ քրեական գնահատական է տրվել միջադեպի մասնակից Սյունիքի մարզպետի որդուն Տիգրան Խաչատրյանին որպես վկաներ գրավելուն։ Գլխավոր դատախազությունից այսօր ազատությանը փոխանցեցին, որ գործով հսկողություն իրականացնող դատախազը դեռ ուրբաթորն է քննչական կոմիտեից պահանջել գործի նյութերը, սակայն նախաքննական մարմինը դրանք չի տրամադրել։ Կոմիտեի նախագահի խորհրդական Սոնատ Արուզյանը մեզ հետ զրույցում ասաց, նյութերը կփոխանցվեն քննչական ու դատավարական գործողություններից հետո միայն։ Այս պահի դրությամբ հաղորդվում է, որ հարցաքննության են հրավիրվել մոտ 2 տասնյակ անձինք, 23 օր առաջ տեղի ունեցած ցեսկրտուքի գործով ձերբակալվածներ ու մեղադրյալներ դեռ չկան։ Իմ թիկունքում Գորիսի ՍԴՂ-ի Գյոլ կոչվող տարածքն է, որտեղ մայիսի 2-ին տեղի ունեցել հայտնի ցեսկրտուքը, որի հետևանքով տուժել էին Զաքարյան եղբայրները։ Եղբայրներից մեկի աչքն էր վնասվել, մյուսին միջադեպից հետո վիրահատել էին քիթը։ Այս միջադեպի հետ է առնչվում նաև Սյունիքի մարզպետ Սուրի Խաչատրյանի որդին Տիգրան Խաչատրյանը, ով ցեսկրտուքից մի քանի օր անց լքել էր երկիրը, այնուհետև ինքնակամ ներկայացել քնչական մարմիններին։ Ցեսկրտուքի հետևանքով տուժած Զաքարյանների հայրը շարունակում է պնդել, որ Գորիսի ցեսկրտուքին մասնակցել են մարզպետ Սուրիկ Խաչատրյանի 2 որդիները։ Աղմկահարույց այս միջադեպի մասին հենց Սյունիքում հիմնականում գերադասում են լրել։ Մեզ հանդիպած սյունեցիները մարզպետի մասին կամ լավն էին խոսում, կամ խուսափում էին պատասխանել Խաչատրյանների ընտանիքին առնչվող սկանդալային միջադեպերի վերաբերյալ հարցերին։ Մարզպետի ենթակայության տակ գործող գյուղապետերը Խաչատրյանի մասին խոսելիս աշխատում էին միայն դրական ընդգծել։ Հալիձորի գյուղապետ Մարատ Գերասիմյանը բացառում է, որ Սյունիքում վախի մթնոլորտ է տիրում։ Եթե չեմ տեսել, որ մի սյունեցի դա արտահայտի կամ գրառման հետ մաս, բոլորը դրսից, Սյունիքից դուրս ժողովուրդն է այդպես կարծում։ Սկանդալային պատմություններ շատ կան, երեք բոլորիս հետ էլ կարող են պատահել։ Ուղղակի այստեղ խնդիրը այն է, որ որոշ շատ կան, երեք սենց կասեմ, սադրիչներ իրանց այդ, չգիտեմ, բարբարոս խոսակցությունները ուզում են այդ ամենը ուրճացնեն, էլի։ Կարծում այո։ Խոթ համայնքի ղեկավար Մարտիրոս Գրիգորյան։ Մեր գյուղում չկա, մեր գյուղի ժողովուրդը իրեն շատ լավ ընդունում է։ Իսկ Սյունիքում ընդհանրապես չեմ կարող ասեմ։ Մյուս զրուցակիցը Շինուայրի գյուղապետ Սմբատ Երեմյանն է։ Չեմ կարող ասեմ, ինչու են ուզում մահափորձանել հիմա։ Չի պատահում, որ լավ է իր նկատմամբ էլ մահափորձանում։ Միգուցե նաև չուզողներ կան։ Չնայած գյուղապետերի վստահությանը, հանդիպեցինք նաև սյունեցիների, ովքեր հաստատեցին, որ Սյունիքում վախի ու անպատժելիության մթնոլորտ է։ Դե կա, վախի մթնոլորտ կա։ Ժողովրդին է իշխում։ Ինչից է վախի մթնոլորտը, ումից են վախենում։ Ընդհանուր, որ օբշե երկրում կարգ ու կանոն չկա, ախպեր։ Եթե օրենք լինի, որ մի բան լինում է անպատիժ չմնում, ամեն ինչ իր տեղով կգնա։ Ձերքի մոտ ինչ կապ ունի սեղ, եթե ասում եք, մեկը մարզպետից է վախում, Երևանը մեկը մի ուրիշ չի վախում, ի՞նչ տարբերություն։ Գյուղացուն է սա կեմեկ նկարում, օղոլի տան մեն օղոլին գլյանում սպան։ Այլոք կամ խուսափում էին պատասխանել մեր հարցերին կամ պնդում, որ մարզում ամեն ինչ լավ է։ Դե եթե վախի մթնոլորտ լինի, ո՞նց եք տեսնում ստեղ կանգնած։ Շատ նորմալ է վիճակը, մենք ոչ մի բան չենք բողոքում։ Իսկ ո՞նն է այս վերջի մահապորձը այդ մարզպետին։ Ես խնդրում եմ նման կարգի հարցեր չտաք ինձ, որովհետև ես ստեղ եմ, ոչ մի բան ստեղյակ չեմ։ Ո՞նց է վիճակը ընդհանրապես։ Ես վրաժվում եմ դեռ։ Բայց դե վախի ոչ մի բան չկա, ի՞նչ կա։ Հեսա եք ես խմեք քաղաքում այդ հիշ վախ։ Գորսեցիք տակարի ունեն, հա։ Բայց դե ընդհանուր լրի լավ է։ Այդ տակարիությունը ինչո՞վ է պատմված։ Որ բանակում էիք, ասեք Գորիսից ուզում եք լինական ցուսանա վախում էի մնացածը, որտեղ մենք կռվարա ժողովուրդ ենք։ Շատ նոր մալավոր ոչ։ Այ բան դե հիս ինչ մամա մարդ ճշտամի ունի, այս մարդը աղքատներին ողորմություն անում, ով գնում մոտը չի մերժում, ես շատ եմ ինում մարդ հայելի։ Բախեն ուզում սպանանք։ Լսի էդ ինձ այնց ես արձում, սպանողներից արձում, ես ինչ մնում։ Վերիշեն գյուղում հանդիպեցինք Ավրորա Բադալյանին, ով արտասվելով պատմեց, որ իր որդուն 2004 թվականին դանակահարելով սպանել է մարզպետ Սուրիկ Խաչատրյանի եղբորորդին։ Ծերունին ստիպված մյուս որդուն միջադեպից հետո արտերկիր է ուղարկել, հնարավոր նոր վտանգներից խուսափելու համար։ Երկու տղա ունի, մեկին ստղփեցին, իմ տղիս էլի, մեկին սպանեցին, մեկը մնաց, այն թողավ ստեղից քնեց, իսկ գաները չթողացին, որ տղաս ապրի։ Հետո չդատեցին երբոր տղային իրա։ Յանիմ թե 6 տարի նստեց դուրս եկավ։ Իսկ մեկն էլ յանիմ բաներեցին, որ
իբրև անչափահասա, հա, սյո, այս եվ չէ դատեցին, այդ իրեք համեսել է մեկը նստը դուրս եկավ։ Մեզ հետ մասնավոր զրույցներում որոշ սյունեցիներ դարձյալ վախով թերահավատություն էին հայտնում, որ մարզպետի որդու մասնակցությամբ տեղի ունեցած միջադեպից հետո մեղավորները արժանի պատիժ կստանան։